Ռուսաստանում տոմսերը չծախվեցին, համերգը հետաձգեց Պիցիցելի Հայաստանի ծանր վիճակից ելնելով, բայց Ամերիկայում պատրաստվում է համերգ դասիրուշիկը։ Չևնի մարդ դու տերտերը թեթևացրել են մեր երկրի վիճակը, վրեք սխապար չկա։ Գյումրի родился наш Баграт архиепископ. Сейчас мы увидим, что много базматистичных митингов происходит. Ես քո բազմատիսիչնի զարգացած, կարդացած գրագետ կյանքին օլվիմ գրնո, կարաս մի հատ էլ ռուպրը բրնես, բսերեն այլու ասես, էս նիկոլականները մանթո մնան։ Յատվոյ ֆանատ նավեկի, հոց ու բեյ։ Կաբինետում նստած մարդա իրա գրառուններով են զբաղված։ Էս ռուս կոլեգաներիցս մեկը մի ճանճի հետ կռիվը անում, քշ-հա-քշ, էսի ֆրում էլի իրա վրա է գնում, սա թե բա, վիդիմու է օչին սուատկը է։ Սյոմուշինը մինի էդուտ։ Ես էլ խոսքի հետևից հեռու չեմ գնում, ճեպումսա, գլուխս թղթերից չպարձրացնելով ասի, մուշի գավնորը սպազնայոտ պազապխու։ Հմի սաղը քանդվել են, անգամ ես Նատաշան է խնդում, բայց ճոկում եմ, որ հերթական մատրշկեքն են սեղանից տնելու։ Իրոք, որքան անգամ ճանճը մտնում մեր սենյակ, գնում են հենց իրա վրա։ Կրկնեմ, անասունը կարող է և չլինել դաշնակ, բայց դաշնակը չի կարող անասուն չլինել։ Եվ զարմանում եմ, երբ անասունին դուք բերում եք առաջին պլան, ու հետո զարմանում եք, որ անասունն իրեն պահում է ոչ այլ կերպ, քան որպես անասուն։ Դաշնակ անասուն։ Քանի անգամից է ես պարզ բանն ընկալվում, կասեք, թե սա ձեզ ինչ-որ տեղ սկսել է դուր գալը։ Ինչ լուր ունեք սրբազանց Վազգեն Վլադիմիրովիչից։ Ժողովուրդ, ոնց որ Վազգեն Վլադիմիրովիչի, կամ որ նույնն է անցյալով Բագրատ Սրբազանի միջավայրում և նրա շուրջը վհատությունը ու կզվրտոց։ Ակնհայտը, Արնետա Վազգե, Մարիա Զախարովան Ադբոյի հրաման է տվել։ Կրեմլը ձիերը փոխում է, Ցյունիքում խառնակչությունը գլուխ չբերեց, Բաղարշակ Հարությունյանը ինձ մոտ տարիների հարցազրույցներից առաջացրել է ռուսական քաղաքական մտածողության ռուսոֆիլ զինվորականի պատկեր։ Եթե Օրբանը իրար է խառնվել ու միջնորդական առաքելություն է կատարում Կիևում փուս ուկրաինական պատերազմը դադարեցնելու համար, ապա Կրեմլի բանը բուրդը, մի Լուկաշել Օրբանն է Պուտինի համար։ Հիմա չասես Ղարաբաղյան կլանին ու նրա թերմածքին, Քոսոտներ Ալիևին պատասխանելիք չունեք ձեր ճեպքիր գեներալներով, ոնց որ պապանցվել եք, թե Հայաստանի Հանրապետության ճանապարհների ասֆալտը մաշելուց կայֆ գործ չկա։ Ալիևը Պուտինին ազնիվ պիոների խոստում տվեց։ Ադրբեջանում ուսուցումը պետք է ռուսերեն լինի, ցանկացած ադրբեջանցի պետք է ռուսերեն խոսա, այնպես, ինչպես ինքն է խոսում։ Պաստորեն Ալապկյարը քաղաքակիր աշխարհին ցույց տվեց, որ թքած ունի արևմուտքի ու ԱՄՆ-ի վրա, որ ինքը ցարի եղբայրն է։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները խնդրու առարկա զրույցը պետք ներկայացնեն միջազգային հանրությանը և բացատրեն քաղաքակիրթ աշխարհի համար այդ եղբայրության վտանգավոր հետևանքները։ Մի խոսքով, երկու բութ մարդասպանների հարցազրույցը Հայաստանի Հանրապետության շահերը սպասարկելու համար լայն հնարավորություններ է ստեղծում, որը չօգտագործելը ուղղակի անթույլատրելի է։ Հինգերորդ ալիքը այնպիսի հրճվանքով էր ներկայացրել Պուտին, Ալիև հանդիպումը, ինձ թվաց, թե ցարը Արցախը Ալապկյարից վերցրել ու ռոպիկին էր հանձնել։ Այդ ցուցադրական եղբայրությունը, որ խաղացին ցարն ու մինիսուլթանը, հաստատեցին Հայաստանի Հանրապետության իշխանությունների այն պնդումը, որ Պուտինը Արցախը իրոք վերցրել և տվել է Ադրբեջանին։ Պարզ դարձավ, որ նրանց եղբայրությունը այնքան խորն է, որ ով ուզում է լինի Հայաստանի Հանրապետության ղեկավարը, ռոպիկը, Սերժիկը, Տևտերը թե Փաշինյանը, Պուտինը Ալիևի մազը ով չայ ժողովրդի գլխի հետ չի փոխի։ Այդպես է եղել միշտ ու այդպես է նաև հիմա։ Անձամբ ես ևս մի անգամ համոզվեցի, որ ցարի հետ սուտ ու փուչ հույսեր կապելու ժամանակը արդեն սպարվել է, որ օր առաջ պետք է հեռանալ ՀԱՊ կոչվածից և Հայաստան միջազգային խաղաղապահ զորքեր հրավիրել, որովհետև Պուտինը Ադրբեջանին նորից կսի կտա Հայաստանի վրա։ Պետք է նաև անհապաղ հանրաքվե անցկացնել Եվրոընտանիքին անդամագրվելու վերաբերյալ ժողովրդի ԱՅՈ-ն որպես հաղթաթուղթ ունենալու համար, պետք է դիմել ԱՄՆ-ին, Գերմանիային, Լեհաստանին։ Հայաստանի Հանրապետության բանակը նոր ժամանակակից հզոր զենքերով զինելու խնդրանքով։ Ի վերջո ալիևներին պետք է միջազգային դատարան քաշ տալ, Արցախի ժողովրդին իրենց հայրենի հողից բռնի քշելու և նրանց հանդեպ կատարած այլ անմարդկային հանցագործությունների համար, որոնք, ըստ Հռոմի ստատուտի լիովին համապատասխանում են էթնիկ զտում իրագործելու դրույթներին։
Մի խոսքով երկու բռնապետները պատերազմ են հայտարարել ժողովրդավարությանը, որին աջակցում են ռոբադաշնակատև դևները։ Արցախցիներին թվում են, թե լինել արցախցի, դա բրենդ է, ուրեմն այսպես ոչ ոք չի կարող լինել բրենդ։ Բրենդը դա մեր յանն է, բրենդը դա մեր լեզուն է, բրենդը դա մեր անկախությունն է, բրենդը դա մեր հայրենիքն է, չի կարող մարդասպան ընդալանչին, գերեքողը, պատերազմի դաշտից փախածը, միլիարդների զենքը թշնամուն նվիրողը, դասալիքը, անուղևը ուրացողը, փողով հոգին վաճառող սրիկան տեղավորվել հայկական որևէ բրենդի մեջ։ Բաղաշակ Հարությունյանի ականջները քաղաքական թղթով բռնել ու պաշտոնից հետ կանչելու ցանկություն չկա։ Անվտանգության խորհրդի քարտուղարը, ազգային ժողովի նախագահը, արտաքին գործերի նախարարը, երկրի վարչապետը այլ բան են ասում, ինչ որ մի դեսպան ըստ էության լրիվ հակադիր բան է անում։ Ո՞վ է մեզ լուրջ վերաբերվելու այս դեմքով ըստ ձեզ։ Մի հատ կողքից նայեք էլի։ Ես հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ եմ, անսասան հավատով վանահոր ծով։ Իմ ճանաչած Աստված սերը և խաղաղություն։ Բագրատ Սրբազանինը, ռևանշ ու վրեժխնդրություն։ Իրապես հոգևոր թեթևություն զգացի, երբ հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հոգևոր խորհրդի հայտարարությունը ավելի շատ համընկավ իմ պատկերացումների հետ և ոչ քայլարշավողների, որ իշխանապողության պահանջը եկեղեցունը չէ։ Եվ այդ միածինը աջակցում է միայն օրենքի շրջանակում իրականացվող բողոքին։ Բնականաբար նման հայտարարությունը չի բավարարի քայլարշավին մասնակից քաղաքական հատվածին, առավելապես նրանց, ովքեր չեն հավատում ու չեն խաչակնքվում և փորձում են եկեղեցին որպես գործիք ու վահան օգտագործել, բայց շատ կարևոր է իմ և նրանց համար, ովքեր Մայր Աթորը Սրբատևի են համարում ու շարունակում են համարել։ Սահմանազատման հանձնաժողովների հրապարակած փաստաթուղթը քաղաքական նկատի ունեմ երկ կողմը և մասնագիտական ուսումնասիրության կարիք ունի, բայց երկու բավականին դրական և հուսադրող միտում տեսա։ Առաջին, որ խնդիրները լուծվում են ոչ թե զենքի ու ուժի գործադրմամբ, այլ բանակցություններով, մասնագիտական հանձնաժողովներով և սահմանազատմամբ։ Երկրորդ, որ նրանում որպես հիմք ընդունվում է 1991 թվականի Ալմա-Աթիի հռչակագիրը, ինչին կողմ էին Հայաստանը, Եմեն և ԱՄՆ-ը, դեմն Ադրբեջանը և Ռդն։ Փուչիկ Բաքրատը այս օրերին ուղևորվել էր Սյունիք, հույս ունենալով, որ Ադրբեջանի սահմանակից այս մարզում գոնե ինչ-որ չափով կփրկվի իր դեմքը, ստով ու դեմագոգիայով համեմված ուղերձներ հղելով, թե իբր շարժումը ձախողված չէ կամ օրինակ Արցախը հետ են բերելու։ Փոխարենը այս անգամ էլ, ինչպես նրա քաղաքական պատվիրատուն կասել, խիարը թարս էր բուսնել։ Չհասցնելով անցնել կոնկրետ քայլերի, նրա դիմակը շատ արագ պատրվեց։ Պատերը մի ուխտավոր կնոջ, Հայաստանի հզորացման մասին հարցներ, ինչին իրեն վարչապետ հրճակած Փուչիկ Բաքրատը պատասխան չուներ, նա իրեն հատուկ ցինիզմով ուղակի թլավ։ Բաքրատի այս ծախողումը ևս պարտակելու համար այսօր լուրեր են տարածվել, թե ուժայինները իբր Սյունիքում հիմնավոր աշխատանքներ էին տարել, մարդկանց հասկացրել, որ իրենց ներկայությունը Բաքրատի հետ հանդիպումներին անհետևանք չի մնալու, և իբր այցերի ողջ ընթացքում ոստիկանական խմբերը մշտապես հաշվարել են եկողների։ Ոստիկանությունը միայն հասարակական կարգն է ապահովում և նման գործառույթ չունի։ Ոստիկանությունը զբաղվում է իրեն օրենքով վերապահված գործառույթներով։ Իդեպ պատահական չէր, որ Բաքրատը Սյունիք գնաց վարչապետ Փաշինյանի այցից հետո, ինչը ցույց տվեց, որ Սյունիքի սահմանամերձ գյուղերում այսօր էլ իշխանությունը ունի ժողովրդի մեծամասնության աջակցությունը, իսկ Փուչի Բաքրատը և յուր քաղաքական հայրերը սատանի մայլեն քյանդրբազություն էին անում, չգիտակցելով, որ սյունեցիները մեղմ ասած երբեք չեն կարող ուրախ լինել օտարահպատակների այցերով, հատկապես ռուսական Վիլիս, Զիլ և թեզապ հետած սարեցված Սրբազանի, Սերիկ Գևորգյան։